եթե չեմ սխալվում, այսինքն չեմ սխալվում, զուտ հիշեցնենք մեր լսողներին, Լեռնային Ղարաբաղից ներգաղթած մեր հայրենակիցները պետք է պարտադիր ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Վերջին շրջանում մի քանի տեղ տենց լուրեր են տարածվում, որ Հայաստանի Հանրապետությունը ըստ էության մերժում է շատ մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն տրամադրել, Հայաստանի Հանրապետության անձնագիր տրամադրել։ Կխնդրեի, եթե ձեր ձեռքի տակ տվյալներ կան, մինչև այսօր քանի հոգի է դիմել, քանիսն է մերժվել, քանիսն է ստացել և ընդհանրապես այդ լուրերը ինչպես կմեկնաբանեք։ Շնորհակալություն, պարոն Թունյան, հարցի համար։ Ես այսօրվա դրությամբ թվերը կարող եմ նշել, ուրեմն քաղաքացիություն են ստացել մեր տեղահանված հայրենակիցներից 26233-ը, որից 16919-ը չափահաս և 8314-ը անչափահասներ են։ Մշակման մեջ, այսինքն քաղաքացիության համար դիմած և դեռևս մշակման փուլում գտնվողների թիվը կազմում է, քաղաքացիների թիվը կազմում է 6696 անձ։ Ինչ վերաբերում է քաղաքացիությունը մերժելու լուրերին, անկեղծ ասած, նման տեղեկություններ չունեմ և նաև մենք գրեթե ամենօրյա ռեժիմով տեղահանված մեր հայրենակիցների հետ շփումների մեջ ենք և որևէ նման ահազանգ չենք լսել, բայց քանի որ հարցով զբաղվում է, քաղաքացիության հարցերով զբաղվում է ներքին գործերի նախարարության միգրացիոն և քաղաքացիության հարցերի ծառայությունը, եւս մեկ անգամ իրենց հետ կքննարկենք հարցը, բայց նորից եմ կրկնում, առաջին անգամ եմ լսում, որ նման խնդիր կա։ Շնորհակալություն։ Արձագանք չկա, հաջորդիվ Արուսյակ Մանավազյան, համաձայն։ Պարոն Խաչատրյան, իհարկե ծրագիրը շատ լավ